Մենք ինչու ենք գալիս այստեղ, ինչու ենք հավաքվում մենք այստեղ, որտեղ Աստծուն ենք հավատում, Քրիստոսին ենք հավատում, Բայբլին ենք հավատում, գալիս ենք այստեղ, ինչ անելու ենք գալիս, նախ գալիս ենք մեր անցյալ Աստծո ողորմությունների համար Աստծուն շնորհակալություն հայտնել. Աստծո ձերի փրկության համար, ձերի շնորհքի համար, Աստծո սիրո համար, Հիսուսի կյանքը մեզ դալու համար, այս բոլորի համար գալիս ենք փառք տալու Աստծուն. Էլ ինչու ենք գալիս? Գալիս ենք ամեն օրվա ողորմությունների համար. Ամեն օր. Ինչպես գրված է, ինքն է մեզ դալիս կյանք, շունչ, և ամեն բան։ Իսկ անհավատ աշխարհը ասում է, ես իմ ճարպակությունով ապրում եմ, երդասարտ եմ, առողջ եմ, և այլն, բայց եթե նեղն են ընկնում, խառնվում են իրար։ Բայց չէ, մենք գալիս ենք այստեղ անցյալ շնորհքի ողորմության համար, ամեն օրվա Աստծո օրհնությունների համար, դրա համար գալիս ենք փառք տալու Աստծո։ Մենք ինչու ենք գալիս, մենք մի նպատակ ունենք, չէ, մի նպատակ ունենք մենք, մեր նպատակի վախճանը ինչ է, հավիտենությունը, երկինքը, Աստծուն միանալը, փրկվելը, մահից ազատվելը, մի այդ բոլորը որտեղից գիտենք, Սուրբ Գրքից գիտենք, չէ, ուրիշ մենք որևէ աղբյուր չունենք հավատալու, մենք Սուրբ Գիրքը գիտենք, ուրեմն Սուրբ Գիրքը մենք պետք է որ սովորենք, եթե մենք չսովորենք, մենք չենք կարող իմանալ Աստված ով է, Քրիստոս ով է, Քրիստոս ինչի համար խաչվեց, ինչու նորից պիտի գա, և այլն մնացած բոլոր բաները մենք որտեղից պիտի իմանանք, միայն Սուրբ Գրքից։ Եվ ուզում եմ ասել, որ այստեղ Աստծո դպրոցն է, մենք ուսանողներ ենք, Աստծո դպրոցի սովորողներն ենք մենք, գալիս ենք այստեղ, սովորում ենք, ինչ է Աստծո ծրագիրը, Աստված ով է, ինչու ենք հավատում մենք, և մնացած բոլոր բաները, և եթե մենք չսովորենք այս բոլորը, մենք չենք փրկվի, որտեղից պիտի փրկվենք։ Մենք շատ էր գիտեմ, որ մենք գալիս ենք աղոթելու այստեղ, այո, աղոթում էլ ենք, որտեղ աղոթելը Աստծու հետ խոսել է, մենք խոսում ենք մեր հոր հետ, բայց միայն այդքանը չէ, մենք ուզում ենք հասկանալ, ով է մեր հայրը, Աստծո ծրագիրը ինչ է, Աստծո ծրագիրը, եթե մենք չսովորենք, որտեղից պիտի իմանանք։ Դրա համար էլ մարդիկ է, որ չգիտեն Աստծո ծրագիրը, Աստծո նպատակը վերջնական ինչ է, անհետև բաներ են խոսում, բոլորը խառնում են իրար։ Մի անգամ ասել էին, դարձնում են շիլափլավ, ուրեմն Աստծո դպրոցն է այստեղ, մենք գալիս ենք սովորելու, և լավ գլինի, որ մեր այցելությունները չընդհատվեն, որպեսզի մենք կարողանանք իրար ետևից շարունակել, ոչ միայն սա, ուրիշ պատկերներ էլ կան, որոնցով ցանկանում ենք, որ Աստծո ծրագիրը լավագույնս հայտնել, որպեսզի մենք սովորենք, ամեն բան սովորենք, և մենք սովորելով շատ ուրախ կլինենք, գիրք կարդալով դու գրքերում շատ նորանոր բան կիմանաս, դու կիմանաս, թե Աստվածաշունչի մեջ ինչ կա, Աստված ինչ է ասում։ Լավ գլինի, որ որպես աշակերտներ մենք գիրք ունենանք մեզ հետ, և գրելու մադիտ կամ թուղթ ունենանք, և գրենք այդ բոլորը։
Եվ ես Աստված աշունչի եզերքը բոլոր գրում եմ։ Կարևոր բաները գրում եմ։ Չեմ վախենում մրոդել Սուրբ գիրքը։ Առաջի անգամ ես գիրքը բերի ես, որովհետև գիտեք, անցյալ շաբաթները գիրքս կորավ, անհետացավ մեջտեղից։ Եվ չեմ ցավում դրա համար, որովհետև նույն գրքից էլի գա։ Բայց այնտեղ արձանագրություններ ունեի գրեցուն, դրանք կորավ։ Ինչ որ է, ես չեմ զլանում գրել, մրել, գրել։ Դմրոց է այստեղ, պիտի սովորենք։ Ես չեմ ուզում ասել, որ ես վարդապետ եմ, ուսուցիչ եմ, բայց ինչ որ սովորել եմ, փոխանցում եմ ձեզի, ուրիշ բան չեմ անում։ Հիմա մի քանի անգամ խոսեցինք սրա մասին, բավական բաներ խոսել էինք, նորից էլ պիտի աշխատեմ ծանոթացնել պաստարը, այս, և ասեցինք, որ առանձին-առանձին շրջանների մասին էլ բացառություններ պիտի դանք, այնպես որ այս է, ես համարոտ նորից էլի ասեմ, համարոտ ասեմ, ասեցինք, որ ինչ ասինք, ասեցինք, որ հավիտենության մեջ ժամանակ գոյություն չունի։ Եվ հավիտենությունը չգիտենք, ոչ սկիզբ ունի, ոչ վերջ ունի, որովհետև ասեցինք, որ գիտենք, որ եթե տարին այսինչ օրը սկսվեց, այնինչ օրն էլ կվերջանա, բայց չգիտենք հավիտենությունը էթերնիտի գրված է, հավիտենությունը չգիտենք, երբ է սկսվեց, որ նրա վաղչանը իմանանք, հետևաբար ինքը հավիտենությունը անվերջ անվաղչան է։ Հավիտենությունը մի սիմվոլիկ բան ունի, եթե նկատել եք դուք, ուրիշ տեղեր չգիտեմ, ութը ինչպես է, ութը այսպես չէ, ութը այսպես են գրում, այսինքն շրջում ես, մեջով դուրսով նույն դերն ես գալիս, սա անբացատրելի մի բան է, և Աստված ապրում է հավիտյանս հավիտենից, Եվ դժողքը պիտի լինի հավիտյանս հավիտենից, վերջ չգա։ Ուրեմն հավիտենության մեջ ժամանակ գոյություն ունի, հավիտենություն և հավիտենություն, սա հավիտենության մեջ ընկած ժամանակահատվածն է, որ այս հատվածի միջոցով Աստված ծրագիր ունի և Մարդկությունը բոլոր դիեզերքը փորձի է ենթարգում, որպեսի դեսնի, թե իր արարածները, դա լինի հրեշտակները, մարդիկ և այլն, դեսնի, թե ինչ չափով մարդիկ ստեղծվածները պիտի հենազանդվեն իրեն։ Եվ մենք տեսանք, Սատանան փորձվեց, լուսո հրեշտակ էր ինքը, և ընկավ, ապստամբեց Աստծո դեմ, և Ատամը հիմա գարտած եղբայրը չկարողացավ հնազանդվել և ընկավ։ Եվ դարերի ընթացքում մարդիկ փորձվում են, եկեղեցին նույնպես է փորձվում, բոլորը փորձի դագով են անցնում, բայց սա հավիտյան պիտի չդևի։ Ուրեմն սրա սկիզբը մենք տեսնում ենք հավիտենությունից հետո, և Վերջանում է ժամանակը, հավիտենությունն է սկսում, սա գարչ մի շրջան է։ Այս ձեզի հիմա մի հատված պիտի գարտամ այստեղ, որը գտնվում է Ռոմացից թղթի 9-րդ գլխի մեջ։ Հրոմայատիս 9-րդ գլուխ և 28 համարն է։ Քանզի դերը համարոտ և գարչ բանմը գնե արդարությամբ, վասնզի դերը գարչ բանմը բիդի ընե երգրի վրա։ Աստված երգրի վրա մի գարչ բան է անելու, ու արդարությամբ,
Որն է այդ կարճմանը, որ Բիբլիանի ասված, այս սա է։ Սա այն կարճմանն է։ Եվ մենք տեսանք, Եթեմական բարդեզից մարտի անգումով եկանք հասանք միջև եկեղեցիի շրջանը, եկեղեցիի շրջանը 2000 տարի է արդեն, եւ Մերի շրջանը եւ Քրիստոսի թագավորության շրջանը 1000 տարի, 6000 տարի է արդեն այս կարճ շրջանը, այնտեղից այնտեղ։ Բայց նախաատամյան շրջանը գա այստեղ ասեցինք, չէ՞։ Սա օրիգինալ երկիրն է, որը ջրով ողողված էր։ Եվ անդունդի վրա խավար գար, եւ Աստծո օքին ջուրերով վրա գշարգեր։ Երկիրը ամբողջությամբ ջրով պատված էր։ Քաոսային աշխարհն է սա։ Որքան դևեց, մենք չգիտենք։ Սուրբ Գիրքը որևէ դեղեցություն չի դալիս այդ մասին։ Բայց երկրաբանները ուսումնասիրում են, եւ մենք տեսնում ենք, որ սայենսի միջոցով հայտնվում է, որ երկար տարիներ գոյություն ունեն։ Երկար տարիներ, մինչեւ որ ժամանակը եկավ եւ ստեղծագործություն է սկսավ Աստված։ Աստծո օքին ջուրը վրա գշարժեր, եւ Աստված ասավ՝ լույսը լա եւ լույս եղավ, եւ երկինքը ստեղծեց, ջրերը հավաքվեց, ցամաքը երևաց եւ այլն, վեցօրյա ստեղծագործություն է։ Բայց դրանից առաջ քանի հազար ամյակ անցավ։ Եվ նույնիսկ երկրագունդը սառցակալման շրջանի մտավ ինքը։ Որովհետեւ երբ որ ստեղծագործությունը սկսավ, բուսականությունը Աստված չասեց, չստեղծեց, որտեւ բույսերը արդեն գային նախաադամյան աշխարհի մեջը, եւ երբ որ նպաստավոր դարձավ, լույս եղավ, ցամաքը բացվեց, նրանց սերմերը պահպանվել էին եւ սկսեցին աճել։ Ուրեմն տեսանք մենք Ադամի ստեղծագործությունից 6000 տարի է մինչև հիմա, եւ հաջորդը հազարամյան է, Քրիստոսի հազարամյա թագավորությունը, եւ այստեղ հազարամյակներ, եւ այս բոլորի համար Աստված մի կարճ բան մը, սա ժամանակի հատվածն է հավիրենության մեջ, եւ Աստված Աստծո համար սա կարճ մի բան է։ Եվ ճիշտ է գրում Պետրոս Արաքյալը, ասում է, Աստծո մոտ 1000 տարին մի օրվա մեզ է, եւ մի օրը 1000 տարվա մեզ։ Հիմա մենք օրինակի համար, եթե ուզում ենք մի ծառ տնկել եւ նրա միրգը վայելել, ծառը տնկում ես, եւ մինչեւ ինքը ծիլ արձակի, մեծանա, մինչեւ ինքը ծաղիկ տա, բողբոշտինի ծաղիկ տա եւ մի տա, տարիներ պետք են, չէ՞, տարիներ պետք են։ Մեզի համար այդպես է, բայց Աստծո համար այդպես չի։ Որովհետև Ահարոնի ծաղկած նուշի ծառը, գավազանը, որ գար Ահարոնի գավազանը, Աստծո հրամանով ինչ եղավ, այդ չորսած փայտը ծաղկեց, ծաղկեց, ծաղիկ տվավ, նուշել հացուց, եւ դա եղավ անմիջապես Աստծո խոսքով։ Ուրեմն Աստծո համար անհնարին բան չկա։ Մեկ օրը, 1000 օրը, մեկ տարին, 1000 տարին, մեկ օրվա մեզ է։ Եվ սա կարճ մի բան է Աստծո համար, եթե հազարամյակներ են թվում մեզի, Աստծո համար կարճ բան է։ Բայց այս կարճ բանի մեջ էլ Աստծո ծրագիրն է մեզի հայտնվում, եւ Աստված ուզում է, որ մենք ճիշտը սովորենք։ Rightly dividing the word of truth, ճշմարտության խոսքը ճիշտ բացադրելն է, ըստ հունարենի ասեցինք, գդրել է։ Եթե անգլերեն Bible-ը գրտակ,
straightly cutting կրված է։ Եվ առաքյալը ասում է Դիմոթեոս աշակերտին. «Ջանք արաք ու անձդ ընդիր ցույց տալ Աստծո առջև»։ Ջանք արաք ու անձդ վավերացված, փաստված ցույց տուր Աստծո առջև։ Այնպիսի բանվորմը լինելով, որ պիտի չամանչես։ Եթե ճշմարտության խոսքը հայերենի մեջ ճիշտ բացադրես է։ Եթե ճշմարտության խոսքը գդրես, սղոցով գդրելու նման, փայտը ճիշտ պիտի գդրես, ուղիղ պիտի գդրես, եթե ոչ սեղան գլնի, ոչ էլ աթոռ գլնի, ծուրդիկ մուրդիկ որ գդրես։ Ուրեմն ճշմարտության խոսքը dispensation նշանակում է մասերի բաժանել սա, գդրել։ Այս բաժինը, այդ բաժինի հետ չես կարող խառնել իրար, սխալ կստացվի։ Դրա համար էլ մարդիկ երբեմն քարոզում են, և իրենց քարոզների մեջ, եթե ուշադիր լինես, հագաստություն կա։ Մեկը մյուսին հագաստում է։ Ուրեմն ճշմարտության խոսքը ճիշտ պետք է բացատրել, ճիշտ պետք է գդրել։ Անմեղության շրջանը, նախաջրեղեղյան շրջանը, մարդկային գարավարության շրջանը, Բաբելոն, և նահաբետական շրջանը, ընդանիք, օրենքի շրջանը 1500 տարի, և եկեղեցիի շրջանը 2000 տարի է արդեն, և նեղության շրջանը Հակաքրիստոսի հայտնվելը երկրի վրա, և Քրիստոսի վերադարձից հետո 1000 տարի երկրի վրա թագավորելը, որից հետո երկիրը գրագով պիտի այրվի և դարերի դարը, դրանից հետո այլևս ժամանակ գոյություն չունի, հավիտենական պիտի շարունակվի հավիտենությունը։ Այս բաները առաջ ասել էի, էլի մի կրկնեցի մի քիչ, որպեսի նորոգվի, որովհետև գան հավատացյալներ, որոնք բացակայեն լինում և շարունակությունը չի ստացվում։ Այդպես չի, դպրոց չեք գնացել դուք։ Մեկ էլ դեսար դասադուն նոր դաս է անցնում, չէ, և դու չկաս այդտեղ։ Ինչպես պիտի լինի, այդ նոր դասը ո՞նց պիտի իմանաս դու, ո՞նց պիտի սովորես, չի լինի։ Բայց մեր խելքը չէր ասում, փոքր էինք, փախտում էինք դասից, գնում էինք մեր ուզածը անելու։ Բայց հիմա մենք չափահաս մարդիկ ենք Աստծո դպրոցի մեջը։ Թույլ տվեք մի ուրիշ համար էլ գարտամ ձեզի։ Սա գալնի Ֆիլիպեցիս թղթի մեջ, Ֆիլիպեցիս առաջին գլխի մեջը և 9 համարը։ Առաքյալը ասում է, «Եվ այս աղոտ կգնեմ, որ ձեր սերը հետզհետ է ավելի շատնա գիտությունով ու բոլոր ընդրողությունով, որպեսզի դուք տարբեր բաները զանազանեք, որպեսզի մինչև Քրիստոսի օրը անգեղծ և առանց կայթագղության լինաք»։ Այդ կարևոր բաներից մեկն է սա է, և ասված Պողոս առաքյալը աղոթք է անում Ֆիլիպեցիների համար, որպեսի իրենց սերը շատնա, Աստծո խոսքի նկատմամբ, գիտությունով, առանց գիտության անգրագետ կմնա հավատացյալը, դպրոցը կմնա, չի անցնի, գիտությունով ու բոլոր ընդրողությունով, ինչ է ընդրողությունը, որպեսի դուք տարբեր բաները զանազանեք, այս սա է, տարբեր բաները զանազանեք, տարբեր շրջանները զանազանեք դուք,
Եվ հավատացյալը ընդրուկյան հոգի պետք է ունենա, զանազանելու հոգի պետք է ունենա, որպեսի աջու ձախ ձեռքի տարբերությունը հասկանա։ Չեմ ասում, որ եթե ինքը այդպես չլինի, չի փրկվի։ Մենք փրկության մասին չենք խոսում։ Փրկությունը ձրի է Հիսուս Քրիստոսի շնորհքով, ամեն ով որ հավատա նրան, որ իր համար մերավ եւ հարություն արավ, կփրկվի։ Փրկությունը ձրի է։ Մեր ասածը փրկվելուց հետո բադայելիք բաների մասին ենք խոսում, լինելիք բաների մասին։ Որ մենք հոգևոր գիտելիքներով պիտի զարգանանք մենք, եթե ոչ, ինչպես պիտի զանազանենք։ Եվ հանդիպում ենք մարդկանց, որ բաներ են ասում, որ բոլորովին անընդունելի է, բայց չգիտեն իրենք։ Հիմա գարտամ մի փոքր մեկ էջմը այստեղ, երկրորդ Կալոսյան գրքից, հետևյալ բանը գարտամ. Բայց այս ամեն բաները օրինակ կբադահեին Իսրայելին, իսկ մեզի, որ դարերի վերջը հասավ, խրատ լինելու համար գրվեցան։ Կորինթացի թղթի մեջ է գրում առաքյալը. Մենք չպետք է եկեղեցուն վերագրենք, ինչ որ նրան չի պատկանում։ Այդ մարդիկ չեն իմանում, եւ ասում են, որ Իսրայելը մերժվեց Աստծո կողմից, եւ բոլոր խոստումները փոխանցվեց եկեղեցին։ Եվ մենք հոգևոր Իսրայել ենք։ Շատ սխալ է սա, անհնարին բան է։ Իսրայելը Իսրայել է, եկեղեցին եկեղեցին է, նրանք տարբեր բաներ են։ Սուրբ գիրքը սխալ հասկանալ մի անշփոթություն կարող է առաջացնել։ Ճշմարտության խոսքը շիդակ բացադրելով, մենք պետք է զանազանենք Քրիստոսի գործը երկրի վրա։ Ճշմարտության խոսքը մենք զանազանելով պիտի տեսնենք Քրիստոսի գործը երկրի վրա։ Երեք պաշտոնները, որպես մարգարե, որպես քահանա, որպես թագավոր։ Սերդելով մենք տեսնելու ենք, թե ինչպես այս պաշտոնները կատարվում են տարբեր ժամանակների մեջ, եթե ուշադրությամբ ուսումնասիրենք Սուրբ գիրքը։ Հիմա, քանի որ չեն զանազանում, ինչ է ստացվում, ասում են, որ Հիսուսը հիմա թագավորում է։ Որտեղ է ասում են թագավորում է? Եհովայի վկայի կնոջ հետ էի խոսում, ասում է, Հիսուս հիմա թագավորում է։ Որտեղից է թագավորում, ասում եմ, երկնքից ասում են։ Երկնքից ո՞նց կթագավորի Հիսուս, երբ որ երկրի վրա Սատանան է թագավորում, եւ մարդիկ Սատանա են դարձել։ Երբ Հիսուս թագավորի, իր թագավորության մեջ այլանդակ բաներ պիտի չլինի, ինչ որ հիմա կա աշխարհում։ Սատանա պիտի չլինի։ Ուրեմն չեն հասկանում։ Եվ դիսական եկեղեցին ասում է, որ հիմա Քրիստոսի թագավորությունն է երկրի վրա։ Սխալ է, երկրի վրա թագավոր չկա, որտեղ է։ Շփոթություն կառաջանա, եւ հետ հազարամյա հավատացողները այդպես են հավատում։ Ասում են, Հիսուս հիմա երկնքից թագավորում է, երկրի վրա իր թագավորությունն է, միշտ էլ Սատանաները վխտում են այստեղ, ինչ այլանդակ բաներ ասես չեն անում, իբրև Սատանա Քրիստոսի թագավորությունն է, կավլիցի։
Հիսուս երեք պաշտոն ունի, որպես մարգարե, որպես քահանա, որպես թագավոր։ Եվ մենք կարդում ենք երկրորդ օրինդած 18 գլխի 15 համարի մեջ, որտեղ գրված է Աստված ասում է Մովսեսին, ասում է, ձեր դեր Աստվածը ձեր եղբայրների մեջից մարգարեմը պիտի հանե, անոր մտի գարեք, իմ խոսքերս նրա բերանը պիտի դնեմ, և ով որ նրան մտիկ չանե, այն խոսքերը, որոնք ես նրա բերանը պիտի դնեմ, այդ մարդը պիտի գործընծնեմ։ Ձեր եղբայրների մեջից, Մովսեսին է ասում Աստված, քու նման մարգարե պիտի հանեմ, նրա խոսքը մտի գարեք, նա ձեր անցանքները պիտի չների, սա մարգարեություն էր Հիսուս Քրիստոսի համար, որ պիտի գար։ Ու երբ որ Հիսուս եկավ, և հացերը շատացրեց ու գերան, ասեցին, արդյոք այս է այն մարգարեն, որ պիտի գար։ Ուրեմն սպասում էին այն մարգարեին, որ պիտի գար, բայց եկավ և չընդունեցին, կայթագղվեցին որտեղ։ Բայց այդ մարգարեն իրենց համար զոհ եղավ, Գողգոթայի խաչի վրա իր կյանքը զոհեց, մեր փոխարեն, մեր Ադամի սերունդի բոլոր որդիների փոխարեն, մենք պիտի մեռնեինք, ինքը մեռավ մեր փոխարեն, որպեսզի մենք իրեն հավատալով, մենք արդարանանք Աստծո առջև։ Երկրորդ պաշտոնը, որ ունի Հիսուս, քահանա որպես, քահանա։ Քահանայի համար ինչ է գրված, Եբրայեցիս 7-րդ գլուխ 26 համարը, որ բացենք, Եբրայեցիս 7-րդ գլուխ 26 համարը, մեզի ճիշտ այսպիսի քահանայեբետ նգվայլ է, սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներեն զատված ու երկինքեն վեր բարձրացած։ Երբ որ Արաքյալը համեմատում էր Ահարոնը, որ հրեաների քահանայեբետն էր, որ ազգի համար մտնում էր սրբարանը, նախ զոհ էր անում իր մեղքերի համար, հետո ազգի մեղքերի համար մտնում էր արյունը առած սրբարանը, որպեսզի քավություն անի, այդ էր ժամանակավոր, և դա գրգնվում էր շարունակ, որպես այդ զոհը գադարյալ չէր անում։ Եվ քանի որ համեմատում է, Արաքյալը ասում է Հիսուսի համար, մեզի ճիշտ այսպես քահանայեբետ կվայլ է, ոչ թե երկրավոր սրբարանը, երկնային սրբարանը պիտի մտներ, կվայլեր սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներեն զատված։ Եվ Հիսուսի համար ասում էին, այս մարդը մեղավորների հետ է ուդում, մեղավորների հետ նստում էլում ուդում, բայց անարատ, մեղավորներեն զատված, ոչ թե մարմնով զատված, ինքը սուրբ էր ինքը, մեղավորներին փրկելու համար եկավ, առողջներին պետքը չի ասեց բժիշկ, ինքը բժշկելու համար եկավ, ու երկինքեն վեր բարձրացած։ Հաջորդ գլխի առաջի համարը գարտում ենք, զրուցված խոսքերուս բովանդակությունը այս է, այնպիսի քահանայեբետ մը ունինք մենք, որ երկինքը Աստծո մեծության աթոռի աջ կողմը նստավ, սրբարանի բաշտոնյա։ Որպես քահանա, սրբարանի բաշտոնյա, Քրիստոս փրկությունը գադարեց, փրկագործությունը գադարեց, իր արյամբը մտավ երկնային սրբարանը, որպեսի բոլոր մարդկության համար, Ադամի բոլոր սերունդների համար քավություն անի։ Հիմա ինքը սրբարանի, երկնային սրբարանի, սրբություն սրբոցի մեջ քահանայաբետ է նստած, ձերքերը բարձած Աստծո առջև,
բարեխոսություն է անում բոլոր մարդկանց համար, ովքեր որ գահավադան իրեն։ Ովքեր որ Հիսուսի մահվան գահավադան, նրա արյան գահավադան, գփրկվեն, Աստված նրան կընդունի։ Ոչ թե որ մեզ թագավոր են ստաց վերևը, ճիշտ է որ գրված է որ Հիսուս Աստծո մեծության աջ կողմը նստավ, բայց աջ կողմը նստելը դա վերջնական հաղթանակն է որ պիտի ունենա ինքը երբ որ աշխարհ գա, բայց հիմա որ մեզ թագավոր նստած չի ինքը Աստծո աջ կողմը, այլ որ մեզ քահանա, քահանայապետ նստած է, որպեսի աբաշխարող հավատացող մարդկանց համար բարեխոսություն անի իր արյան շնորհիվ։ Եվ թագավորությունը արած ետ պիտի գա։ Հիմա թագավորություն չգա, հիմա երկինքի չի թագավորում, հիմա Սատանան թագավորում է երկրի վրա։ Եվ Հիսուս ասեց, հիմա ես կերտամ այս աշխարհի իշխանը գուկա, ու իմ վրաս առնելիք չունի։ Մենք Ղուկասի ավետարանն ենք կարդում, ինչ ենք կարդում այդտեղ, 19-րդ գլուխն է, Ղուկաս 19-րդ գլուխը, տեսնենք ինչ է գրված այդտեղ, Ղուկաս 19-ը, տասնմեկ համարից կարդամ, ու երբ ասոնք, անոնք, այս բաները գլսեին, արագ մնալ ասավ իր Երուսաղեմ մոտենալուն համար շուտմը Աստծո թագավորությունը պիտի հայտնվի։ Այդպես էին կարծում։ Կարծում էին, որ հիմա Հիսուս գալիս է Երուսաղեմ, ամիջապես Աստծո թագավորությունը պիտի գա։ Եվ ինքը այս բանը ասեց. «Ուստի ասավ, ազնվական մարդը հերու երգիր գնաց, իրեն թագավորություն առնելու ու ետ դառնալու»։ Ազնվական մարդը Քրիստոսն էր, հերու երգիրը երգին կնարն էլ, հարություն առնելուց հետո երգին կնարն էլ, իրեն թագավորություն առնելու, թագավորությունը հորից պիտի առնի։ Սատանան երբ որ անապատ տարավ Հիսուսը փորձելու, այնտեղ ասեց, աշխարհի բոլոր փառքը ցույց տվավ նրան վարգանի մեջ, ասեց, եթե երկրպագես ինձի, բոլորը քեզ գտամ։ Բայց Հիսուս Սատանայի ձեռքից պիտի չառներ աշխարհի թագավորությունը, Հայրը պիտի իրար իրեն թագավորությունը, և ինքը թագավորություն պիտի անի երկրի վրա 1000 տարի։ Այև որ գա ինքը վերադառնա շուտով, 1000 տարի պիտի թագավորի, երբ որ ազգերի դատաստանը լինի։ 1000 տարի թագավորելուց հետո ինքը երկիրը այրվելուց հետո թագավորությունը պիտի հանձնի հորը։ Ինքը աշխարհ եկավ Սատանայի գործերը քանդելու, մարդկանց փրկելու։ Երբ այս ծրագիրը ավարտվի, թագավորությունը պիտի հանձնի հորը, որտեղ Սատանան անբացվեց Աստծո անունը։ Եվ մարդիկ հայում էլ այսօր Աստծուն։ Եվ Աստված չգայի նման դարձրեց։ Եվ Հիսուս եկավ, որպեսի Աստծո բադիվը, հորը բադիվը վեր բարձրացնի, ու Սատանայի գլուխը ջախջախի, նրա գործերը քանդի, նրա խապիպա լինելը հայտնի անի։ Եվ մարդիկ մահվան վախով միշտ ծառայում են։ Հիմա մենք մեղքից վախենում ենք, մահից վախենում ենք, Սատանան մեզ չի կարող խաբել։ Մենք գիտենք, որ Հիսուս մերավ և երրորդ օրը հարություն արավ, կյանքը հավիտենական է։ Ու երբ որ թագավորությունը հորը անցնի, Աստված պիտի լինի ամենը ամեն բանի մեջ ու հավիտենությունը պիտի սկսի։ Ինքը դեռ չի եկել, թագավորությունը չի բերել, ասում են վերևից թագավորում է։ Դե ինչի է դևանք է սա, որովհետև ճշմարտության խոսքը չեն կարողանում զանազանել, որը ինչ է։ Հենց դրա համար,
Դարձյալ մենք պետք է զանազանենք Սուրբ Գրքի մարգարեական օրերը։ Օրինակ, Փրկության օրը, Փրկության օրը։ Երբ է այդ Փրկության օրը։ Ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզի, գրված է, Փրկության օրը օգնություն արի քեզի, առաքյալը ասում է, Փրկության օրը հիմա է, Փրկության օրը հիմա է, այս 2000 տարի է շնորհքի շրջանն է, բայց սա պիտի չմնա մինչև վերջ, Փրկության օրը օգնություն արի, հիմա Փրկության օրն է, Եվ Աստված օգնում է, եթե մեկը ստրդանց դարձի է գալիս, Հիսուսին է ընդունում, խոստովանում է, որ Ադամի որդի հանցավոր է, եւ Հիսուսը կարող է փրկել իրեն, Աստված օգնում է, որ փրկվի։ Եվ անգեղծալ ենք, եթե Աստված չօգներ մեզի, մեզանից մեկը չէր փրկվի։ Սատանան թույլ չէր դար, որ մենք նրա իշխանության տակից դուրս գանք։ Բայց Աստված օգնեց մեզի, փրկության օրը։ Հիմա է Փրկության օրը, վաղը չէ։ Մարդու օրը, գրված է Կորինթացիս թղթի մեջը, որ ասում է առաքյալը, ինձի բարապ բան է, որ ես ձեր դատողությունեն դատվիմ։ Դատողությունը հունարեն բնագրի մեջը գրված է մարդու օրվան է, մարդու օրվան է դատվիմ։ Հիմա մարդը ինքը իշխանություն ունի, մարդը դատում է, անում է, ինչ ուզի անում է, մարդու օրն է, այսօր, որի մեջ մենք ապրում ենք, սա մարդու օրն է, մարդն է կոնտրոլ անում, բայց եթե հավատանք նրա կոնտրոլի տակից դուրս կգանք։ Քրիստոսի օրը գա, դերոջը օրը, Հագա Քրիստոսի օրը, Դադաստանի օրը, Որդի Մարդու օրը, Աստծո օրը, մենք պետք է տարբերենք այս բոլորը։ Եվ տարբերելու դեռ շատ բաներ կան, որ այստեղ գրված է, մենք նրանք պետք է սովորենք և իրարից տարբերենք, որպեսզի մեր հավատքը ճիշտ լինի, ուղիղը լինի։ Եվ առաքյալը ասում է, որ չամանչես, չամանչես ասում է, ճշմարտության խոսքը ճիշտ բացատրելով, ճիշտ սովորելով, չամանչես Աստծո առջև։ Ես չեմ ասում, որ մարդիկ չեն փրկվի, մարդիկ կփրկվեն, նրանք որ ասում են, հիմա թագավորում է վերևից եւ այլն, սա ամենևին կապ չունի Քրիստոսի փրկարար արյունով փրկվելուց։ Դա բոլորովին տարբեր բան է, բայց մենք գիտենք, որ դա Դադաստան պիտի լինի, երկինքը չէ, այստեղ եկեղեցին, որ վեր հափշտակվի, Դադաստան պիտի լինի այստեղ, judgment, այստեղ Դադաստան պիտի լինի եկեղեցիի Դադաստանը, ոչ թե որ նայեն, թե ով պիտի փրկվի, ով պիտի չփրկվի, ինքը երկինքն է արդեն, սա օդի մեջ պիտի լինի։ Believers for works, ասում է գրված է այդտեղ, գործերի և կյանքի համար այդտեղ Դադաստան պիտի լինի, հավատացյալը ինքը իր կյանքի համար, ինչպես է ապրել հոգևոր կյանքը, և իր խոսքերի համար, այն ժամանակ Քրիստոս թագավորում է ասողները, ամոթով պիտի մնան, իրենց ամբողջ գործը պիտի այրվի, մենք այդ պատկերն էլ ունենք, չէ, այդ պատկերն էլ ունենք, ով որ իր հոգևոր շենքը սարկում է, խոտ, պայտ, խոտ, եղեք, սրանք բոլորը այրվող են, բիդի այրվեն, Աստու ամենադես աչքը բիդի այրի դրանց, բայց ովքեր, որ սարկում են թանկագին քարեր, ոսկի, արծաթ և այլն, բիդի մնա, եթե մենք ճշմարտության խոսքը ճիշտ բացատրենք, մենք չենք ամաչի այդ ժամանակ, Աստված օրհնի իր
ժողովուրդը, իր դունը, փառք Տերոջը, այնպես որ մենք օրեոր զարգանանք հոգևոր կյանքի մեջ, գիտելիքների մեջ, ես սպասողներ լինենք, եւ որովհետեւ մենք արդեն տեսնում ենք աշխարհի մեջ կատարված բաները, այս բոլորը վկայում են, որ Տերոջ կալուստը մոտ է. Տերը օրհնի բոլորդել, ամեն.